Հունվարի 10-ին հայտնի դարձավ, որ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի, գլխավոր շտաբի ներկապետ և պետի նախկին տեղակալ Արտակ Դավթյանի ու Ստեփան Գալստյանի, պաշտպանության նախարարությանը զենք մատակարող ընկերության տնօրեն Դավիթ Գալստյանի ու ևս 3 անձի գործով մեղադրական եզրակացությունը հաստատվել է, իսկ գործն ուղարկվել դատարան։ Ռազմամթերքի մատակարարման չարաշահման առնչվող այս քրեական գործը հրապարակայնացվեց 2021-ի ամռանը։ Սեպտեմբերին կալանավորվեցին Դավիթ Տոնոյանը և Դավիթ Գալստյանը։ Ազան ձեր մոտ մտել է։ Ոչ։ Բայց դա չի նշանակում մեր մոտ մտել է Ազան։ Ազգային անվտանգության ծառայությունը ապահովում է բոլորիս անվտանգությունը։ Դատարան ուղարկված քրեական գործի համաձայն պաշտոնատար անձինք Mosten Engineering ընկերության սեփականատիրոջ Դավիթ Գալստյանի հետ նախնական համաձայնությամբ Neutron GAM և Bhagavan PB ընկերությունների մասնավորեցումից ընկերության կողմից պաշտպանության նախարարության հանդեպ ունեցած պարտավորությունը մարելու նպատակով 2018-ին ընկերությունից ընդունել ձեռք են բերել 4232 հատ ժամկետանց տեխնիկական պահանջներին չհամապատասխանելու պատճառաբանությամբ նախկինում չընդունված և ՊՆ-ում պահեստավորված ռազմամթերք։ Ռազմամթերքը ձեռք է բերվել նույն խմբականակից ռազմամթերքի նախկինում ձեռքբերման արժեքից գրեթե կրկնակի թանկնով, կատարելով առանձնապես խոշոր չափերով շուրջ 2.3 միլիարդ դրամի համարժեք 4.7 միլիոն ԱՄՆ դոլար գումարի հափշտակություն։ Առանց քաղաքական կամքի առկայության այդ կարգի գործերը չեն կարող բացահայտվել և բացահայտման ուղղությամբ գնալ։ Դավիթ Գալստյանը նույն ինքը պատրոն Դավոն պաշտպանական գերատեսչությանը զենք մատակարող խնաբնակներից է։ Մինչ այս նա նաև հասցրել է հայտնվել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի զեկույցներից մեկի և Արտասամանյան մամուլի էջերում։ 2018-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր Գալստյանին, իսկ 2020-ի հուլիսին եղել վերջինիս պատկանող ընկերության կողմից Հայաստանում հիմնված Կալաշնիկովի գործարանում։ Անորակ հրթիռների գործով պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն արդեն ավելի քան 3 ամիս կալանավորված է։ Նա պնդում է, որ վարչապետն իրեն երբևէ մատնացույց չի արել անորակ զենք զինամթերքի հետ կապված խնդիրները։ Այդ մասին Տոնոյանը հայտարարել է հունվարի 3-ի տարածած իր հարցազրույցում։ Վարչապետից որևէ նման դիտարկում չեմ հիշում։ Կարծում եմ, եթե ունենար, կհայտներ, քանի որ տեղեկատվության պակաս չի ունեցել, և իմ նշանակումից ի վեր ՊՆ գնումների ողջ գործընթացը եղել է ԱԱԾ-ի դատախազության քնչական կոմիտեի ՊՎՑ-ի ամենօրյա հսկողության ստուգման և քննարկման ներքո։ Նույն քրեական գործով մեղադրանքի առաջադրվել նաև գլխավոր շտաբի գործող պետ Արտակ Դավթյանին, որը այդ պաշտոնին է եղել 2018-ի մայիսից մինչև 2020-ի հունիսը, ինչպես նաև 2021-ի մարտից առ այսօր։ Համոզված եմ, իր առաքելությունը կշառնակի նույնպիսի բարձր մակարդակով, ինչպիսի բարձր մակարդակով սկսել էր։ Նախկին պաշտպանության նախարարի գործող և նախկին այլ պաշտոնյաների շուրջ աղմուկը լուսանցքում է թողնում անորակ զենքի մասին վարչապետ Փաշինյանի մինչ այս արված առավել ուշագրավ հայտարությունները։ Գործադիրի ղեկավարը սանդրության փոփոխությունների, այդպես էլ տեղի չունեցած հանրաքվեի հավաքներից մեկի ժամանակ Սերժ Սարգսյանի իշխանությունը մեղադրում էր ոչ ավել ոչ պակաս 42 միլիոն դոլար անորակ զինամթերք ձեռք բերելու համար։ Սերժ Սարգսյանի իշխանությունը 42 միլիոն դոլար տվել են, զենք են առել, այդ զենքը չի աշխատում, ընդհանրապես ոչ մի բանի պիտանի չի, մետաղի ջարդոն է, ընդամենը մետաղի ջարդոն։ 2020-ի պատերազմից հետո, երբ ակտիվացավ գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը և տարբեր հայտարություններ արեց, այդ թվում Փաշինյանի տիկնոջ Աննա Հակոբյանի հետ կոնֆլիկտի մասին, վարչապետը սկսեց մեղադրել արդեն Հակոբյանին անորակ զենք ձեռք բերելու համար։ Իր ժամանակներում 42 միլիոն դոլար մսխելու փաստի առիթով, ամպիտան զենք գնելու փաստի առիթով, քրեական գործ է հարուցված ազգային անվտանգության ծառայությունում առնվազն մի դրվագով, մյուս դրվագով հետաքննություն է ընթանում։ Առ այսօր հայտնի չէ, թե որ փուլում է գտնվում 42 միլիոն դոլար անորակ զենքի գնման քրեական այս գործը։ Արդյոք այն փող կապակցված է Դավիթ Տոնոյանի և մյուսների գործի հետ։ Ազգային անվտանգության ծառայությունը հարցումները մերժում է գործի գաղտնիության հիմքով։